Երթեն TV-ի եթերում Արմդեևն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Ով է լինելու ՀՀԿ-ի վարչապետի թեկնածուն և արդյոք Նիկոլ Փաշինյանին կաջակցեն փողոց դուրս եկած մյուս ընդդիմադիր ուժերը։ Երեկուշ երեկոյան ազգային ժողովում տեղի ունեցել պաշտոնաթող վարչապետ Սերժ Սարգսյանի հանդիպումը հանրապետական խմբակցության պատգամավորների հետ։ Հանդիպումը բավականին երկար է տևել։ Սարգսյանը մեկ անգամ ևս անդրադարձել է վարչապետի պաշտոնից իր հրաժարականի պատճառներին, նաև նշել, որ իրավիճակի հանգուցալուծումը պետք է լինի բացառապես անցնցում։ ՀՀԿ-ի նիստի ընթացքում խոսվել է նաև առաջիկա վարչապետի ընտրության մասին։ Տեղեկությունների համաձայն ՀՀԿ-ում այս պահին որոշում կա, որ վարչապետի իրենց թեկնածուն լինելու է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Կարեն Կարապետյանը, ով Ռուսաստանը բնակգործար Սամվել Կարապետյանի եղբայրն է։ ՀՀԿ-ին մոտ կանգնած մեր աղբյուրները հայտնում են, որ Կարապետյանի առաջադրումը կարող է ընդունելի լինի։ Այս պահին ճամբարափող եղած Հոյդայի և ոչ մի առանցքային հարցի շուրջ երբեք դիրքորոշում չունեցող ՀՀԿ-ի համար։ Միևնույն ժամանակ ուսակցությունում որոշել են, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների դեպքում ՀՀԿ-ն կգլխավորի արդեն մյուս Կարեն Կարապետյանը, ներկայիս վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Ինչ վերաբերում է փողոց դուրս եկած մյուս ընդդիմադիր ուժերին, ապա նրանք դեռ վերջնական չեն հստակեցրել, սատարելու են արդյոք թավշյա հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Նշենք, որ ելքը պաշտոնապես հայտարարել է, որ վարչապետի թեկնածու է առաջադրելու Նիկոլ Փաշինյանին, իսկ վարչապետի հարցի քննարկումը խորհրդարանում տեղի կունենա մայիսի 1-ին։ Վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանը նիստ է գումարել առանց Հոյդա նախարարների, նրանք հրաժարական են ներկայացրել։ Այսօր տեղի ունեցել Հայաստանի կառավարության հերթական նիստը, որը վարել է վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանը, նիստը դռնփակ է եղել։ Ավարտից հետո նախարարների պաշտոնակատարներից ոմանք հայտարարել են, որ այն ընդհացել է բնականոն հունով, իսկ Կարապետյանի լիազորությունները վայր դնելու մասին տեղեկություններին ծանոթ չեն։ Նշենք, որ կառավարության այսօրվա նիստը ընդհացել է առանց դաշնակցական նախարարների։ Արծվիկ Մինասյանը, Լևոն Մկրտչյանն ու Դավիթ Լոքյանը հրաժարականի դիմում են ներկայացրել։ Հիշեցնենք, որ ՀՀԿ-ի հետ կոալիցիան 3 դա տարածել էր Հոյդան, հրաժարական են ներկայացրել նաև դաշնակցական 2 մարզպետներ։ Դաժան դեպք Երևանում ավտովթարից 1 տարեկան երեխա է մահացել։ Ապրիլի 24-ի գիշերը Երևանի Ստարալանջի փողոցում ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել։ Աշտարակում ապրող 27-ամյա Դավիթ Արզումանյանի վարած Մերսեդեսը դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց և աչքընթանալով բախվել բետոնե արգելապատնեշին։ Վարորդը, նրա ուղևորները, որոնք ամուսիններ են և նրանց մեկամյա որդին, տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են համալսարանական թիվ 1 հիվանդանոց, որտեղից էլ փոքրիկը տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Այսօր ապրիլի 26-ին մեկամյա Յուրին հիվանդանոցում մահացել է։ Պատահարի հանգամանքները նախապես պարզվել են ճանապարհային ոստիկանությունում, մասնավորապես պարզվել է, որ Մերսեդեսին հետևից հարվածել է Opel Magnis-ի ավտոմեքենան, ինչի հետևանքով էլ Դավիթ Արզումանյանը կոչրել է մեքենայի կառավարումը և դուրս եկել երթևեկելու գոտից։ Նշենք, որ Opel-ի վարորդը մեքենան վարել է առանց պետհամարանիշների։ Սամվել Բաբայանը ազատ կարծակվի օրվա մամուլի անդրադարձից։ Հրապարակ թերթը գրում է, որոշ տեղեկություններով առաջիկայում իրավաբանական մի քանի վերանայումներից հետո ազատ կարծակվի Սամվել Բաբայանը, այսպես են պնդում կոմանդուշչի կողմնակիցները։ Ավելին, ըստ նրանց, Կարեն Կարապետյանի ներկայացուցիչները հանդիպել են Բաբայանին, և չի բացառվում, որ եթե Կարեն Կարապետյանը վարչապետ դառնա, մինի ամնիստիա անի որոշ քաղբան դարկյալների նկատմամբ, որպեսզի դիվիդենդները գնան Կարեն Կարապետյանի և ոչ Նիկոլ Փաշինյանի օգտին։ Այս առնչությամբ թերթի հարցադրմանը Կարեն Կարապետյանին մոտ կանգնած աղբյուրը ոչ հերկել, ոչ հաստատել է։ Եվ վերջում տեղեկացնենք, որ այսօր Երևանում և Հանրապետության մյուս քաղաքներում շարունակվել են անհնազանդության խաղաղ ակցիաները, իսկ Հանրապետության հրապարակում երեկոյան տեղի ունեցել հերթական հանրահավաքը, որի մասին առավել հանգամանալից կներկայացնենք մեր հաջորդ թողարկումներում։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման նարդեմ կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլա Ֆարադյանը։